Ինչպես շարունակվել են ընդրացուցակների, որտեղ բավական ընտրության ժամանակ կրկին կասկած կարծուցակների ճշգրտության մասին։ Հարցի գնացում կառավարությանի ստուգման։ Ներերություն։ Կառավարության ծրագրում։ Ուրեմն ինչ։ Հարգելիս, մի հատ բայց կարող եք, չէ՞։ Հարգեք գոնե, լավ, հասկացան, գոնի ձեր ընկերոջը հարգեք։ Ես հարգում եմ։ Դե շնորհակալություն։ Ուրեմն տեսեք, որը մեկը չի կարող բացասական կարծիք արտահայտել ավական ընտրությունների ցուցակների մասին։ Գերգերազանց նմանատիպ ցուցակներ երբևիցե չի եղել։ Նմանատիպ։ Ունեցել ենք հայտնաբերված երկու դեպ, եթե չեմ սխալվում, մահացածի դեպ։ Դա էլ ոստիկանության մեղքով չի եղել, հուղարկավորվել են հանգուցյալները ռեդեյում, եւ ոստիկանությունը որտե՞ղ է տեղեկացված լինի։ Այդ երկու դեպքն եղել։ Մնացած բոլոր առումներով, այո, մենք ունենալու ենք ազգային ժողովի ընտրություններին նմանատիպ լավ ցուցակներ, ինչպիսին ունեցել են Երևանի ավականում։ Այսինքն աշխատողները չեն փոխվել, այսինքն քաղաքական հրահանգներ նախկինում պատճառ եղել, որ այդպիսի պատկեր չունեն։ Ո՞չ են փոխվել։ Շարքային աշխատողները, ոստիկանության շարքային ծառայողները չեն փոխվել, ինչից։ Կրտսեր խմբի ներկայացուցիչները մեր ինչի՞ պիտի փոխեն։ Ես ասում եմ, որ դրանք չեն փոխվել, հետևաբար եթե որակական տարբերություն կա, քաղաքական հրահանգն է պատճառ եղել, հարցս այդ է։ Գիտեք ինչ, ժամանակաշրջանն է ստիպել, որպեսզի մեր մոտեցումները այլ լինեն։ Եվ ներկայիս ստեղծված իրավիճակին ոստիկանությունը ըմբռնումը մոտեցավ, իմ տված հանձնարարականները եւ հրանգները կատարեցին ճիշտ եւ ժամանակին, եւ արդյունքը դուք ինքներդ եք տեսնում։ Ժամանակաշրջան ասելով Սերժ Սարգսյանի կառավարման տարիներ նկատի ունեք։ Հարգելիս, գիտեք ինչ, ես եղել եմ ընդամենը մի ոլորտի ղեկավարը։ Դուք խնդրեմ ինձ այդ մի ոլորտ, այդ ինձ վերապահոր այն, ինչ որ ես առնչվել եմ նախկինում, ինձ այդ ոլորտով տվեք։ Սիբիրիքսի գործը Երևանում է ստեղծության, ու մեր հա շարունակությունը տվել, այսօր վարչապետը նույնպես ասաց, որ ոչ քաղաքական են մարմիններ, ապա քաղաքական մարմինները այս ընտրություններին էլ պետք է զերծ մնան այս նախատրական շրջանում։ Դուք որպես հիմա արդեն ամբողջ ոստիկանության համակարգի ղեկավար, ինչպիսի քայլեր եք նախատեսում ձեռնարկել, որ նմանատիպ այսպես Սիբիրիքսի ցուցակներ չլինեն, ոստիկանության որևէ ստորաբաժանումներ չաշխատեն որևէ կուսակցության օգտին։ Նմանատիպ քայլեր մենք արդեն ունենք, ես հայտարարել եմ Երևանի ավական ընտրությունների ժամանակ, որ որևէ ոստիկանության աշխատակից իրավունք չունի ուղղորդի որևէ մեկին, ես մեր մասով եմ ասում, հա, որպես մենք պետական կառույց, յուրաքանչյուրը ազատ է իր մտածելակերպով, իր հոգու խղճի եւ այլ ինքը ինքնուրույն որոշում է քաղաքի, երկրի ապագան, ինքը եւ իր կարծիքը կարող է արտահայտվել, որևէ մեկ իրավունք չունի, վստահեցնում եմ ձեզ, պարտադրի, թելադրի, ազատ են, բոլորը ազատ են։